Գիտես, այս աշխարհում ամեն ինչ ունի սեփականության վկայական, հա, ումա պատկանում, հա։ Հանկարծ մի տարածք է, որ լինում է ինչ-որ մեկին չի պատկանում, վռազն հայտնվում են մի անգամից մի քանի հոգի, ասում են, էս իմն է։ Էս իմն է, եթե ոչ մեկի չի պատկանում, սա պատկանում է ինձ։ Ու գիտես, ուժենք չուզենք, մենք էլ որպես մարդիկ, մենք ինչ-որ մեկի սեփականությունն ենք։ Ուզենք չուզենք, հա, ինչքան էլ ուզում ասենք մենք սենց մի բան կա, հա, ես ինձանով եմ, ես իմ գլխի տերն եմ, հայերն ասում են։ Կարող է գլխի տերն ես, բայց ոտերի տերը չես, հա։ Ոտերը սեփականատերը ուզում ընդեղ տանում, հա։ Դրա համար այնքան կարևոր է մենք Տիրոջ սեփականությունը լինենք, հա։ Որ մենք Տիրոջ սեփականությունը ունենք Տիրոջ ճանապարհի վրա դրած։ Որ ուր էլ ուզում գնանք, եթե գիտենք Աստված է մեզ տանում, ուրեմն լավ տեղ է տանում։ Անկամ եթե նեղության մեջ է տանում, լավ տեղ է տանում, սիրելիս, անկամ եթե տանում է փշերի մեջ, լավ տեղ է տանում, հա։ Դուք ասես փշերը ծակում են, լավ են անում։ Մեկ-մեկ որ ծակում են, խելքի են գալի, չէ՞։ Մեկ-մեկ ծակում են, հասկանում ես, որ այ մարդ մի քիչ շատ է ինչ որ այնքան է գիրացե, այս նեղ ճանապարհով չի անցնում, հա, այս փշերը սկսել են ծակել, առաջ վազելով ստեղով անցնում էի։ Ուրեմն բան կա փոխելու, հա, հոգևոր բաներ եմ ասում։ Այնպես որ ուրախացի, որ դու Աստծունն ես սիրելիս։ Դու Աստծո սեփականությունն ես։ Դրանից մեծ բան չկա այս կյանքում, երբ որ Տերը քեզ դարձրել է իր սեփականությունը։ Աստվածաշունչը ասում է Քրիստոսը մեզ իր զոհի միջոցով ժառանգակից սարքեց։ Ժառանգակից, այն որ տունը քո համար քնած էր, մեկը գալի ասում է, գիտես ինչ կա, ձեր հարևան Արսեն պապին մահացել է, կտակ է գրել, ունեցվածքի կեսը քեզ է տվել։ Ասում ես, բայց ես ինչ կապ ունի, երկու անգամ ջուր եմ տարել Արսեն պապին։ Դու արժանի չէիր դրան, ուղղակի միամիտ ժառանգակից տարար։ Միամիտ իր տղու Արսեն պապի տղու հետ կիսրար եք, հա, ունեցվածքը այդ 3 տունը Արբատի վրայի կիսելու եք իրար հետ։ Ու դու զարմանում ես, ասում ես, բայց բան չեմ արել։ Այ հենց այդ է երկնային օրհնությունը, որ բան չես արել ու տալիս են, հա։ Հիսուսն էլ մենք ոչ մի բան չէինք արել, գրածա մի ժամանակ խորթ էինք, ինքը ուղղակի մեզ ժառանգակից սարքեց, սիրելիս։ Ուղղակի վերցրեց ու ժառանգակից սարքեց, ասեց, արդեն դուք իմ սեփականությունն եք։ Մենք պատկանում ենք իրան։ Ամեն։ Ամեն, Փառք Տիրոջը, այսօր բայց ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել։ Դրա համար կբացեմ 4-րդ Թագավորաց 6-րդ գլուխը։ Իսրայելը գտնվում էր շատ վատ վիճակում, Երուսաղեմը պաշարման մեջ էր։ Պատկերացրեք, սով այնքան էր սաստկացե, որպեսզի դուք ավելի ռեալ հասկանաք, հա, ինչան մենք մեր համար սով ինչ որ չքավորություն մի քիչ ուրիշ ստանդարտ ունի։ Մեր մոտ ուրիշ պատկերացում կա սովի մասին, սենց ասեմ։ Իրանց մոտ այնքան էր սովը սաստկացե, որ գիտեք ինչ էր տեղի ունենում։ Մարդիկ իրանց երեխաներին էին ուտում։ Պատկերացնում եք։ Մեր ժամանակներում ես հիշում եմ 70-ականներին կարծեմ, հա, մի ինքնաթիռ ընկավ, եթե չեմ սխալվում, Ուրուգվայի ֆուտբոլի հավաքականն էր, ընկել էր սարերում, եւ կեսը մահացել էին, կեսը ողջ էին մնացել, եւ ինչ էր տեղ ունեցել, իրանք որոշում էին կայացրել իրանց մահացած ընկերներին ուտեն, որովհետեւ սովից մահանում էին սարերում ձմեռը, եւ պատկերացրեք իրանք հենց տենցել ու ողջ էին մնացել։ Այսինքն, երբ որ սովը խեղդում է մարդկանց, մարդիկ անում են աննորմալ բաներ, որը որ խելքի մոտիկ չի, հա։ Եվ այս իրավիճակում նույնն է, Երուսաղեմը պաշարված է, Երուսաղեմը պաշարման մեջ է, ընդհանրապես ուտելու բան չկա։ Եվ թագավորը շրջում է Պարիսպի վրա, եւ 26 խոսքում գրված է այսպիսի մի բան։ Եվ երբ որ Իսրայելի թագավորը Պարիսպի վրայից անցնում էր, մի կին դեպի նրան գոռաց ասելով. «Օգնի ինձ, ով իմ Տեր թագավոր»։ Եվ նա ասեց. «Եթե Տերը քեզ չօգնի, ես որտեղից օգնեմ քեզ, կալից թե հնձանից»։ Մի կին է գոռում, ես ամբողջ պատմությունը չկարդամ, հա։ Մի կին թագավորին գոռում, ասում է օգնի ինձ։ Թագավորը հետաքրքիր բան է ասում, ասում է եթե Տերը չօգնի քեզ, ես որտեղից օգնեմ, կալից թե հնձանից։ Կալը դատարկա, հնձանում բան չկա։ Սովը, համատարած սով, պատկերացրեք, հրեա ժողովուրդն է, սով, պաշարում,
Թշնամին է 4 կողմից, թշնամին առատության մեջ է։ Թշնամու մոտ ամեն ինչ կա։ Հրեա ժողովրդի մոտ ոչինչ։ Ու թագավորն ասում է ո՞նց օգնեմ քեզ։ Ու կինը գիտեք ինչի է ասում օգնի։ Պատկերացրեք սով այնքան է սաստկացել, կինը թագավորին ասում է լսի, երեք մեր հարևանուհին ասեց արի այսօր քո երեխուն ու եփենք ուտենք, վաղի իմին կեփենք։ Նորացին երեխուն, ասում է խաբեց իմ երեխուն եփեցին կերանք, հիմա իրանը թաքցրել է չի տալի ուտենք։ Հասկանում եք մարդու մտածելակերպը ոնց է փոխվում, մարդը դառնում է վայրենի, գազան, սովը խեղդել է, չեն հասկանում ինչ են անում։ Եվ թագավորը սա ոլոսումը պատռում է իր շորերը, հասկանում է, որ իրավիճակը շատ լուրջ է։ Վերջը բանը հասնում է մարգարեին։ Խոսքը հասնում է մարգարեին եւ 7-րդ գլխի սկզբից գրված է. «Եվ Եղիսեն ասեց. Լսեք Տիրոջ խոսքը. Այսպես է ասում Տերը. Էգուց այս ժամանակ 1 գրիվ շարմախ ալյուրը 1 սիկղ եւ 2 գրիվ գարին 1 սիկղ կլինի Սամարիայի դռանը»։ Պատկերացրեք, սովա մի կտոր հաց չկա ուտելու, հացը շատ թանկացել է, ինչ որ մեկը եթե մի գրամ ցորեն ունի կամ ալյուր ունի, դա երևի ոսկուն հավասար կարա ծախի, վաճառի, հա։ Եվ մարգարեն գալիս ասում է վաղը այս ժամանակ մեծ առատություն կլինի, շատ մեծ առատություն, որ ամեն ինչը կդառնա կոպեկներ, հա։ Պատկերացրեք ոնց որ գան այսօր ասեն վաղը առավոտյան սև խավիարը կդառնա 10 ռուբլի կիլոգրամը։ Բոլորդ կժպտակ, չէ՞ միանգամից։ Կասեք, այս մարդը խնդիր ունի, հա։ Այս մարդը լուրջ խնդիր ունի։ Այսօր կակրած առավոտյան մեր եղբայրներից մեկին սև խավիարի հետ կապված այդպեսի մի բան ուղարկել էր։ Տեսեք, ասում եմ, վաղ առավոտյան սև խավիարը կլինի 10 ռուբլի կիլոգրամը։ Գիտեք, Աստծու մոտ անհնարին բան չկա, սիրելիս։ Աստծու մոտ քո ոչ մի իրավիճակի համար անհնարին բան չկա։ Եվ երբ որ մարգարեն սա հռչակում է, ի՞նչ է տեղի ունենում։ Եվ պատասխանեց այն նախարարը, որի ձեռի վրա կռնում էր թագավորը, Աստծու մարդուն ու ասեց. Ահա, եթե Տերը երկնքում պատուհաններ շիլի, կլինի այդ բանը։ Հետաքրքիր է, մարգարեն խոսք է հռչակում երկնքից, ասում է վաղ է ժամանակ սև խավիարը 10 ռուբլի։ Նախարարը գիտեք ինչ է ասում։ Ասում է, ահա եթե Աստված երկնքին պատուհաններ բացի, հնարավոր է տենց բան։ Այսինքն գիտեք ուրիշ խոսքերով ասած, անգամ եթե Աստված հանգարց ֆորտուշկան բացի, պատուհանը բացի երկնքի, մեկը դա չի կարա լինի։ Ոնց կարա խավիարը դառնա 10 ռուբլի, այն էլ սևը։ Ոնց կարա։ Գիտեք շատ քրիստոնյաներ այսպես են իրանց պահում։ Հրաշք ես պատմում, ասում են այդ հրաշքին չեմ հավատում։ Հա այն մեկը, որ մեկի գլխացավը անցավ, հավատում եմ, բայց որ Սմիթ Վիգլսվորդն ասել է առանց ոտեր մարդուն գնա կոշիկ առ, գնացել կոշիկները փայտից այդ պրոթեզը դրել է կոշիկի մեջ ոտը դարը, դրան չեմ հավատում։ Էդի մի քիչ շատ է։ Հա մենք ուզում ենք հավատանք գլխացավին, ուզում ենք հավատանք, չգիտեմ, ինչ որ մի հատ հրաշքի, որը sense ձերի հետ թեթև հրաշք է մեզ թվում։ Հա, բայց երբ որ մի գերբնական բան է լինում, ասում ես, այ դրան չեմ հավատում։ Նախարարը կանգնել ասում է, լսեք, անգամ եթե երկնքից պատուհաններ բացվի, հնարավոր չի այդ։ Այնքան կարևոր է մենք ոնց ենք վերաբերվում մարգարեություններին Տիրոջ։ Այնքան կարևոր է մենք ոնց ենք հասկանում ով է Տերը, սիրելիս, ով է մեր Աստված։ Գիտես, եթե դու ընդունում ես, որ անկախ քո իրավիճակից Աստված կարա հանի քեզ տեղից, Աստված կարա քեզ հանի տեղից։ Եթե դու ընդունում ես, որ ունես $1 միլիոն պարտք ու գրպանումը չունես $1 պարտքը փակելու համար 0.001%-ով, հա, ենթադրենք, բայց հավատում ես, որ Աստված կարա հրաշք անի, Աստված կարա հրաշք անի։ Եթե դու ունես $10,000, բայց պարտքը 11,000 է, ու չես հավատում այդ $1,000-ին, որ կավելանա, Աստված չի անելու այդ հրաշքը։ Աստված հրաշք անում է այն մարդկանց համար, ովքեր որ հավատում են հրաշքի, հա։ Մենք կանչված ենք, մենք գիտես ինչ, մենք պիտի այս աշխարհի համար աննորմալ մարդիկ լինենք, սիրելիս։ Հա, որովհետև աշխարհի համար աննորմալ է, ասում ես, այս հիվանդություն ունեմ, բայց Տերը բժշկելու է։ Հիվանդ բժշկի ես գնում, չէ, չեմ գնացել, Տերը բժշկելու է։ Ասում եմ, էլի գժվեց։ Ասում ես,
Գիտես $7,000 պարտք ունեմ, բայց ես հավատում եմ Տերը բժշկելու է, լուծելու է խնդիրս։ Ոնց։ Ինչ որ տեղից գումար ես սպասում։ Չէ, Տերը հրաշքանի, կաշխատեմ կտամ, կոշնի մի բան կանի կտամ շատ շուտ։ Երկու ամիս ժամանակ ունեմ։ Մարդիկ նայում են ասում են, սա աննորմալ է։ Գիտես նորմալ է, որ մարդիկ ասեն դու աննորմալ ես։ Այ աննորմալ է, որ մարդիկ ասեն դու նորմալ ես։ Հասկանում ես քրիստոնյայի վիճակը։ Երբ որ քրիստոնյային ասում են նորմալ է, դա աննորմալ է։ Աշխարհը պետք է քեզ ասի դու աննորմալ ես։ Այ դա նորմալ է։ Հա? Գրքի մեջ է տենց գրած։ Պողոս առաքյալն ասում է կորչողների համար մեր հավատքը, մեր Աստվածաշունչը, մեր խոսքը հիմարություն է։ Հիմարություն է, իրանք ասում են ո՞նց եք դուք դրան հավատում։ Լուրջ մարդ ես, ինչի հետևից ես գնացել։ Բայց փրկվողների համար կյանք է։ Այսինքն ինչի որ դու հավատում ես, դա հրաշքն է, դա աննորմալն է, դա գերբնականն է, դա անհնարինն է դա։ Այդտեղ է երևում Աստված, որ ինքը ամենակարող Աստված է։ Բա ո՞նց Աստված երևա մեզ իր ամենակարողությունով։ Հիշում եք մի անգամ Հիսուսին հարց տվեցին, ասին աշակերտները արդեն փիլիսոփա էին, դառը խորը ուսմունքների մեջ էին, ամեն ինչից հասկանում էին, շատ լուրջ տեսք ունեին։ Նայեցին մի հատ հիվանդի, ասեցին Հիսուս, հələ մի հատ ասա էլի։ Մենք գիտենք դու ամեն ինչ գիտես։ Ինքն է մեղավոր, մեղք գործ է, որ այս վիճակի է, թե իր ծնողները։ Իրանց համար երրորդ տարբերակ չկա։ Մենք զգում ենք երկուսից մեկն է, դու ուղղակի ուղղություն տում ես, էլի։ Ասեց լավ չեք հաշվարկում, տղեկ։ Ոչ ինքն է մեղք գործ է, ոչ իր ծնողները։ Էսի թույլ տված է մենակ նրա համար, որ դուք տենաք, որ Աստված հրաշագործ է, որ Աստծո փառքը տեսնեք։ Այսինքն շատ հաճախ մեր կյանքում Աստված ինչ որ իրավիճակներ է տալ ցույց տալ բերում, հա, որ sense ճզմում է ամեն կողմից, ասում ես, չեմ դիմանում, լավ, մինչև երբ, ինչի սենց եղավ իմ հետ։ Քո միջոցով Աստված ուզում միգուցե հրաշքանի։ Վատա։ Վատա, որ կանգնես վաղը ասես, ժողովուրդ, լսեք, չեք էլ պատկերացնում ինչքան վատ էի։ Սեղմված էր արդեն, էլ տեղ չկար։ Աստված մի այսենց մի ճտոցով կամ ոնց ասեմ, հա, այդ հարցը կարգավորեց։ Մի հատ ձեռքի հարվածով, այսպես մի հատ եւ ամեն ինչ եկավ իր տեղը։ Բա ոնց երևա որ Աստված ամենակարող է։ Հիմա եկել է, պատկերացրեք, իրավիճակը սով Եմոր ասում են խաշած կարտոշկա չկա ուտեն, եկել է ասում է սևիկրան 10 ռուբլի կիլոգրամը։ Մարգարեն, լավ կարա իր ասեիր վաղը կշտանակ, Աստված երկնքից լորամարգիներ կուղարկի մի կտոր կուտեք։ Հա տարբեր տան մանանակ ուղարկի, մի բան կանի էլի Աստված, բայց եկել ասում ես վաղը սևիկրան դառնալու է 10 ռուբլի։ Սաղ ամբողջ Երուսաղեմը որ մանգա էր, չգիտեմ, երևի 2 գրամ սևիկրա չէր գտնի արդեն, որտեղից է կիլոգրամը դառնա 10 ռուբլի, հա։ Մեր բառերով եմ ասում, հա։ Այնտեղ ալուրն ու գարին է ասում։ Այնքան կարևոր է, որ դու ոնց ես նայում, հա, այդ ամեն ինչին։ Երբ որ Աստծո խոսքը քեզ մի բան ասում, ոնց ես դու նայում։ Հավատում ես թե չէ։ Ամեն ինչ կախված է ինձանից ու քեզանից, ուրիշ ոչ մեկից։ Հավատանք կստանանք, չհավատանք ոչ մի բան չենք ստանա։ Դրա համար էլ մարդիկ 20 տարի գալիս են անջատված նստում են եկեղեցում, ոչ մի բան չեն ստանում, մեկը գալիս է 3 ամիս հետո մի 100 բան է ստանում գնում։ Այս կողքինը նայում է ու Աստծո վրա է մունատ գալի։ Ասում է չհասկացանք, ես տեղերով խառնել ես, հա, երևի։ Իմ հերթներ։ Այս 20 տարիա հերթի մեջ եմ։ Այն ավազանի մոտ նստած տղայի պես 35 տարիա հերթի մեջ եմ, ես ինչ է, երբ է հերթս գալու։ Հա մեկ այդտենց են քրիստոնյաները նայում, հերթով են։ Աստված հերթի չի պատասխանում, Աստված սիրուն աշկերի չի պատասխանում, Աստված հավատքի է պատասխանում։ Հավատում ես թե չէ։ Եթե հավատում ես, որ ամենակարող եմ, վերջ, ուրեմն ամենակարող եմ։ Եթե հավատում ես, որ մենակ Կիրակի երեկոյան ժամը 8-ից մինչև 12-ը կարամ քո կյանքում հրաշքանեմ, ուրեմն այդ ժամանակ եմ հրաշքանելու։ Ինչքան հավատաս, այնքան կստանաս։ Ու այս մարդը կանգնում ասում անգամ երկնքում պատուհաններ բացվի չի լինի։ Գիտեք, Աստծո պատասխանը չի ուշանում։ Աստված ոնց որ օրհնում է հավատքը, նենց էլ մեջքով է կանգնում անհավատությանը։ Գիտեք ինչ է գրած այս խոսքում։ Եվ պատասխանեց այն նախարարը, որի ձեռի վրա կռնում էր թագավորը, Աստծո մարդին ու ասեց. Ահա եթե Տերը երկնքում պատուհաններ շիներ, կլինի այդ բանը։ Բայց նա ասեց. Ահա կտեսնես քո աչքերով, սակայն ինքդ նրանից չես ուտի։ Հետաքրքիր բան է ասում, հա։ Ասում է, քանի որ չհավատացիր, տեսնելու ես այդ։ Դու տեսնելու ես, աշկերդ կտեսնեն,
հրաշքը, բայց քիմքը չի ճաշակի հրաշքը։ Աշկերտ կտեսնեն, ոնց է կողքինդ քաղցկեղից բժշկվում, իսկ քո գլխացավը արդեն 4-րդ տարին չի անցնում։ Ասում աշկերտ կտեսնեն, բայց դու չես ճաշակի։ Ինչի, որովհետև չհավատաց Աստծո խոսքին։ Ուղղակի չհավատաց։ Այնտեղ որ պետք է ասեր, ոնց ասես, քո ասածով է։ Այնտեղ ասեց երկինքն է որ բացվի, մեկը դա չի լինի։ Ու գիտեք, պատմությունը ես չեմ կարդա երկար։ Պատմությունը սկսվում է նրանից, որ հաջորդ օրը գիշերը, այսինքն, հենց նույն գիշերը քաղաքի դռան մոտ մի քանի բաներ են լինում, բորոտներ, հա, հիվանդներ, ովքեր որ իրանք էլ են սոված ու մտածում են, ասում են, լավ, այ մարդ, գնանք մերոնց մոտ, սոված, ստեղ սոված, ընդե սոված կմեռնենք, գնանք թշնամու մոտ, եթե չսպանենք, գորեն մի կտոր հաց կտանք ուտենք, մեկա մեռնելու ենք, սպանում են, սպանեն, բայց եթե հանգարց բախներս բերի թշնամին չսպանի, դե դերում են բորոտա հիվանդը, հա, ասում են հերվիս մի հատ հաց կշպրտենք, ասեն առեք կերեք, ու գիտեք, երբ որ գալիս են թշնամու բանակ, գիտեք ինչ են տեսնում, տեսնում են, որ ամբողջ բանակը վրանները սենց ուտելիքով, ոսկեղենով, հարստությունով թողած մարդ չկա, գիշերը գրած Աստված ձիերի, կառքերի ձայն ա բերում թշնամու բանակի մեջ, իրանք մտածում են հրեաները մարդիկ են կանչել, որ գան իրանց վրա հարձակվեն, փողում փախնում են։ Պատկերացնում եք ամբողջ թշնամու բանակը փախել է։ Ու իրանց ուտելիքը, իրանց ոսկեղենը ամեն ինչ այնտեղ։ Այս բոմժերը, այս բաները, բորոտները գնում են, մի քիչ ուտում են, հետո հասկանում են, որ այ մարդ խոս չենք։ Մեր ժողովուրդը սովից մեռնում է։ Գնում են քաղաքին խաբար են տալի, ասում են թշնամին չկա, ուտելիքը լիքն է։ Ու ամբողջ զորքը, ամբողջ ժողովուրդը դուրս է գալի ավար վերցնելու։ Պատկերացնում եք ու հաջորդ օրը, գիտեք ինչ ա գրած։ Հիշում եք, հա, մարգարեությունը։ Վաղ է ժամանակ, 1 գրիվ շարմախ ալյուրը մի սիկղ, 2 գրիվ գարին մի սիկղ կլինի, Սամարիայի դռանը։ Եվ գիտեք ինչ ա գրած։ Տեսեք։ 16 խոսքում Եվ ժողովուրդը դուրս գնաց եւ կողոպտեցին ասորիների բանակը եւ 1 գրիվ շարմախ ալյուրը դարավ 1 սիկղ, 2 գրիվ գարին 1 սիկղ, Տիրոջ խոսքի համեմատ։ Պատկերացնում եք արդեն բոլորը բերել են ալյուրն ու գարին ընդեղից, այն ներսի մարդիկ, ով ալարելա գնա, ասում է, ինչքան եք ծախում այդ ալյուրը։ Դե ինչքան պետք է ծախենք, մարգարեն ասել է մի սիկղ, գինը դրած արդեն։ Արդեն որոշված է։ Մի սիկղ։ Այսինքն, գիտես ինչ, մի երևի 100 անգամ ավել գումար տային մի օր առաջ, այդքան ալյուր չէին կարա գնեին, բայց այսօր հրաշքը եղավ, ու գիտեք այսօրվա խոսքը ես ոնց եմ վերնագրել, հրաշքը քթիտ տակ է, հրաշքը քթիտ տակ է, մենք շատ հաճախ գիտես ուր ասես նայում ենք այդ հրաշքի համար, ուր ասես կնայենք, վայ տենաս մորքուրից տղեն վերջը կուղարկի փող ինձ օգնի, վայն է հանգարց են որ ասում է Աստված մի առասցի հանգարց իմանում են եկեղեցում մի քիչ ֆինանսապես հարուստ մարդ կա։ Ով ինչ խնդիր ունի, բոլորը աղոթքերով մտածում են Տեր Աստված, տենաս իրա սրտին կդնես, բերի այդ գումարը տա։ Հա, տենաս իրա սրտին կդնես, այդ հարցը լուծի։ Լավ սրտին չես դրեք, այն ես գնամ հարցնեմ։ Կարող է լավ չի։ Թողեք այդ մարդկանց հանգիստ։ Գիտես, ամենտեղ, սենց ասեմ քեզ, հրաշքը քո քթի տակ է, դու ընկած որտե ասես կարաս մանգաս։ Այս մարդը գիտեք ինչ էր, հրաշքը իրանց քթի տակ էր, գիտես, այդ ալյուրն ու գարին Պարիսպիենկոմը դրած էին, թշնամու զորքի մոտ, քթի տակ էր իրանց, բայց իրանք ընդե չէին տեսնում, դա իրանց համար անհնարինն էր։ Իրանք մենակ ուրտեղից ասես կսպասեին, մի հատ արծիվ գաղութից պարկը ալյուրով պարկը բաց թողի գնա, երկինքը բացվի, մանանա թափվի, ինչ ասես կսպասեին, բայց ոչ թշնամու մոտ։ Թշնամու ունեցվածքը երբեք չէին սպասի, բայց հրաշքը իրանց քթի տակ էր։ Ուղղակի մեկ-մեկ գիտես մարդը ինչ անում, մարդը մեկ-մեկ քթի տակը թողած, ավելի խորը վերին գաղափարներ է ման գալիս։ Աստված 1000 ճանապարհ ունի օրհնելու, 1000 առաջարկ է անում, մարդիկ զանգում է աշխատանք են առաջարկում, չէ, ես երկնքից եմ օրհնություն սպասում։ Այդ համբալ ես ուրեմն։ Հա, շատ մարդիկ գիտես մտածում են եկան Աստծուն, իրանք կարան թամբալ պատվիրատու լինեն։ Իրանք նստեն տուն ու Աստծուն պատվերներ տան, կորժիկ, դաշնամուր, մեքենա, հա։ Բայց Աստված
կորժիկ ես ուզում, Աստված մարդ է ուղարկում, զանգում, ասում է, բարև ձեզ, մեր մոտ շատ լավ ընտիր բարձր մակարդակի փուռ ունենք հացի։ Մենք այնտեղ հիմա քաղցրավենիքի բաժին ենք բացել, մեզ աշխատող է պետք, շատ լավ աշխատավարձով, համել կորժիկ ենք թխելու, կգաք այնտեղ աշխատեք։ Այն որ ձրի ալնելու քեզ ամեն օր այդ կորժիկը։ Չէ, ես երկնքից եմ այդ կորժիկը սպասում։ Էս սպասի, հրաշքը քթի տակ է, դու գնում որտեղ ասես ման ես գալի։ Հա, մենք փորձում ենք, գիտես ինչ մանիպուլյացիա անենք մեկ-մեկ։ Մարդը դեմը կանգնած հրաշքը, իր առաջը կանգնած հրաշքը ոչ մեկ չէր տենում։ Ամբողջ բանակից ոչ մեկ հաստատ չէր երազում, որ կարելի է թշնամու մոտից ալուր բերել, որովհետև թշնամուն նայում էին, գիտես ինչ, նայում էին ու մի բառ էին հասկանում՝ մահ։ Նայում էին թշնամուն ու հասկանում էին մահ, շրջապատելա սպասում է մեռնեն, պատկերացրեք, չեն էլ կռվում հետները։ Շրջապատել են, առաջ շատ էին տենց անում։ Ինչի զորքդ փչացնես, ինչի մարդ մահանա քեզնից, գալիս էին բանակով շրջապատում էին ու սպասում էին մեռնեք։ Կամ պետք է մեռներ, կամ վերջի ճանապարհը դարպասները բացում էին, ասում էին արեք, ել չենք դիմանում սովին։ Իրանք կանգնած սպասում են ու իրանք հрьяաները նայում են թշնամուն որպես մահ։ Աստված այդ մահ բառը ջնջել է, գրել է օրհնություն, բայց չեն տենում։ Չեն տենում, ասում են թշնամին մահ է, ինչ օրհնություն։ Մենք հայկական sense խոսք ունենք, չէ՞, ասում ենք քթի տակ դրած է, մի հատ նայ էլի։ Ուրա չկա, այ մարդ քթի տակ դրած է, մի հատ նայ էլի։ Ես այդ խնդրին շատ եմ հանդիպում, հա, տանը։ Ես կարող եմ դուրը բացեմ, ինչ որ միտեղ մի բան նայեմ չկա ու ասեմ Աննա ուրա։ Գալի կանգնում է կողքը Աննա, կողքս Աննան գիտեք ինչ անում։ Տեսնես ուրա, կողքը արդեն ինչ որ ման են գալի կողքը դրած է, տեսնես ուրա, մի հատ նայեն, կարող է լամպուշկայի վրա է, կարող է այնտեղ։ Հեսա, նայ մի հատ։ Ես շատ հաճախ իրոք իմ մոտ ես ինձ բռնացել եմ, ես չեմ նայում։ Ես մենակ ուզում եմ։ Գալիս եմ տեսնում միտեղ մի բան չկա, ժողովուրդ բերեք շուտ ուրա, բերեք։ Ինչի՞, մի հատ նայ։ Քթի տակ դրած է։ Հրաշքը քթի տակ է, սիրելիս։ Շատ հիմա կարևոր բան ասեմ քեզ։ Շատ երիտասարդներ իրանց կյանքի հրաշքը քթի տակ։ Եկեղեցում երկու շարք իրանից վերև նստած։ Որտե ասես ման են գալի, բայց ոչ է։ Որտե ասես ման կգան։ Ինտերնետով ման կգան։ Չգիտեմ ինչով ման կգան։ Կգնան ուրիշ եկեղեցիներում ման կգան։ Կգնան ուրիշ երկրներում ման կգան։ Ինչ ասես ման կգան։ Էլ որտե ման գամ։ Հրաշքը քթի տակ դրած է։ Մի հատ ուշադիր նայ կողքերդ, էլի։ Հա։ Եվ որոշ մարդիկ շրջվեցին Աստծուց, հա։ Փառք Տիրոջը։ Փառք Աստծուն։ Փառք Տիրոջը։ 17 խոսքում գիտեք ինչ է գրած։ Եվ թագավորի դրան վերակացու թագավորը դրան վերակացու դրեց այն նախարարին, որի ձեռքի վրա կռնում էր, եւ ժողովուրդը նրան կող տվեց դրան մեջ եւ նա մեռավ, ինչպես Աստծո մարդը խոսել էր, որ ասես թագավորը նրա մոտ իջնելիս։ Տեսեք այն մարդը, ում մասին Եղիսեն ասեց, ահա կտեսնես աշկերովդ, բայց չես ուտի այդ ալուրից։ Թագավորը իրան դրել էր, որ հաշվարկանող։ Ժողովուրդը նենց ամբուխով դուս էր եկել հրաշքը վերցնելու, որ գրածա իրան տրորեցին մահացավ, տեսավ, բայց չամբոշխնես, հա հրաշքը։ Գիտես ինչի, որովհետև ուրիշ տեղից ուրիշ բան էր ման գալիս։ Ահա եթե այդ Աստված երկնքն էլ բացի, արդյոք կլինի դա։ Գիտես պետք չի մենք ընկնենք այդ վերակացուի օրը, որտեղ ասես ման գանք։ Հրաշքը քթի տակ է, սիրելիս։ Հրաշքը քո քթի տակ է։ Սատանան լավ գիտեր, գիտես որ հրաշքը քթի տակ է։ Գիտես ինչ ասեց Հիսուսին։ Հիշում եք, հա, պատմությունը։ Երբ որ եկավ Հիսուսի մոտ, չասեց. Հիսուս, սոված ես։ Գիտես էլի, հին փորձ ունեք։ Մանանայա բանա երկնքից։ Ասա թո հայրը մի քիչ մանանա ուղարկի ուտես։ Ասես լսի, կողքդ քարեր կան։ Հրաշքը քթի տակ է։ Մենակ ասա հաց կդառնանք ուտես։ Սատանան լավ գիտեր, որ ընդեղ է հրաշքը։ Հա, քթի տակ ասես, պարտադիր չի երկնքից մանանա կանչից, ես լավ գիտեմ։ Մանանա ուզես, մանանա կգա, բայց հրաշքը քթի տակ ասեց, քարը կարաս, սարքես հաց։ Մանանայի անունը երևի վախեցավ տար, որովհետև
Հիշում եք, հա, երևի մտածեց հենց տամ Հիսուսը կհիշի, հա, պատմությունը, երբ որ Աստված ասում է մանանա տվեցի, որ հասկանաք ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո բերնից դուրս եկած ամեն խոսքով։ Բայց Հիսուսը հենց այդ տեղով էլ խփեց իրան։ Ասեց ոչ միայն հացով, ես խնդիր չունեմ այս հրաշքի հետ, ես լավ գիտեմ, որ հրաշք կա, ես լավ գիտեմ, որ ասեմ կդառնա, ես շատ լավ գիտեմ սատանա, բայց ես չեմ փորձի իմ Աստծուն։ Ես հավատում եմ գրքին, որ ոչ միայն հացով կապրի մարդ, բայց ես լավ գիտեմ, որ հրաշքը ստեղ է։ Այս քարեր հետաքրքիր է, սատանան 3 փորձություն բերեց երկուսը քարի հետ։ Մեկ ասես կարաս քարը օրհնություն սարքես քո համար, մյուս փորձության մեջ այս քարը մահա քո համար։ Հիշում եք, ասեց քեզ գցի գրած է հրեշտակներին, կասի որ ոտքդ քարից չկպնի, այսինքն չվնասվես։ 2 անգամ քար օգտագործեց, ուզում էր մանա Հիսուսին ոնց որ sense մոտակա հրաշքի վրա ինչ որ մի հատ բան ասոցացներ, գիտեք ինչ ասեց Հիսուսը, ասեց մի փորձի քո Տեր Աստծուն, հետո հետաքրքիր բան ասում, ես կարդում եի ու sense մոտեցում է էլի Հիսուսի, ասում է մի փորձ, ես կարամ քարից սարքեմ ու երևի այդտեղ ինձ թվում է, հա, այդ իմ անձնական կարծիքն է, Աստվածաշնչում գրած չի, բայց շատ հավանական է Հիսուսն ասեց լսի, դու այնքան պրիմիտիվ ես, այդ քարը որ դու ասում ես, ոչ միայն հաց կարամ սարքեմ այդ քարից, կարամ Հովանեսի զակած տված Աբրահամի զավակները սարքեմ այդ քարից, հա, հիշում եք, որ ասեց Հովանեսը Աբրահամի զավակներ Աստված կարա սարքի, ասեց կարամ Աբրահամի զավակներ սարքեմ այդ քարից, ավելին ասեմ քեզ, այդ քարից կարամ անկյունակար սարքեմ, որ ով ընկնի վրան ջարդվի, ում վրա ինքը ընկնի փշրի, քանի որ դու պրիմիտիվ ես, քեզ ավելին ասեմ, ասեց, այդ քարից կարամ խոսացող քար սարքեմ, որ ասի ով սաննա, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը, այդ էլ կարամ անեմ, ես այնքան բան կարամ անեմ այդ քարի հետ, հա, ամեն, ինչ ասես կարամ անեմ, ես գիտեմ, որ այդ հրաշքը քթից տակ է, ստեղ է, միակ խնդիրը, որ չեմ անում, ոչ թե չեմ կարա, չեմ ուզում փորձեմ Աստծուն, հա, բայց ես լավ գիտեմ, որ հրաշքը ստեղ է, մոտիկ է, այնքան մոտիկ է մեզ հրաշքը, սիրելիս, մենք հրաշագործ Աստծուն ենք հավատում։ Հիշում եք այն 3-րդ թագավորություն պատմություն կա այն կինը, որ մի քիչ յուղ ուներ, մի քիչ էլ ալուր։ Ինքը գիտես ինչ, ինքը իր հրաշքի չէր սպասում դրանից։ Ինքը մտածում էր, հեսա ուտեմ մեռնեմ։ Եղիան եկա ասեց, լսի հրաշքը քթի տակ է, տունը դրած է։ Ատեից է գալու քո օրհնությունը, ուրիշ տեղից օրհնություն մի սպասի։ Մի սպասի, որ կողքի քաղաքից մի հատ միլիոնատեր գա, քեզ փող բերի։ Հենա, տվել եմ քեզ ասեց, այսքան յուղ ունես, այսքան ալուր, այդ հերիք է։ Այ դրա վրա է Աստված հրաշք անելու։ Տունը դրած է հրաշքը։ Գիտես շատ մարդկանց հրաշքը որտեղ է։ Տունը միտեղ դրած է։ Իրանց ճեղքելու համար ինչ որ մի բան է տունը դրած, որ պետք է զոհաբերեն։ Ինչ որ մի բան է դրած, որ պետք է զոհաբերեն, կապ չունի եկեղեցում զոհաբերեն, թե ինչ որ մեկին զանգեն տան, թե ինչ որ մեկին զանգեն ասեն, լսի, ես ընդամենը $300 փող ունեմ, այդքան գումար ունեմ։ Ես գիտեմ դու $300 պարտք ունես։ Իմը 10,000 է, իմ հարցը չի լուծի։ Կլինի այդ 300-ը տամ քեզ, դու նոր տարին սկսի առանց պարտքի։ Հրաշքը տունը դրած է $300, դու մտածում ես դա բնկալ է։ Այդ 300-ին պետք է 9,700 էլ ավելացնես, որ պարտքը տաս։ Այնիշ պարզվում է հրաշքը տա։ Պետք է զանգես ինչ որ մեկին իր $300 պարտքը տաս։ Հա այնքան կարևոր է մենք գիտակցենք, որ Աստված բոլորիս համար էլ հրաշք ունի, ու այդ հրաշքը ինչ որ տեղ չի։ Ամերիկայի բարեկամը չի հրաշքը։ Հրաշքը շատ հաճախ կողքը տա։ Շատ հաճախ Աստված այնքան բաներ ունի մեզ ցույց տալու, այնքան բաներ է ցույց տալի։ Տեր Աստված ինչ բիզնես անեմ, մտնեմ մի հատ գնամ 800 € վճարեմ, գնամ այս ինչ կուրսերին, բիզնես ծրագրավորման ինչ որ կուրսերի, բիզնես առաջարկների ինչ որ կուրսերի գնամ։ Այնինչ էս մի շաբաթ Աստված հոր քուրիտ տղայի միջոցով բիզնես առաջարկեց քեզ, մոր քուրիտ աղջկա միջոցով առաջարկեց, եկեղեցում ինչ որ մեկը մի բան ասեց, տարբեր ձևերով Աստված բերել է հրաշքը քո մոտ։ Ես պիտի կուրսեր անցնեմ։ Գնում ես կուրսերի ու ինչ որ չգիտեմ, բանկային ծրագրի մեջ ես ընկնում ու կործանում ես աղ գումարները, ասում ես, «Էս ինչ եղավ Աստվածյան»։ Հա էլ ո՞նց աշխատի Աստված մեր հետ։ Ամեն ձևով խոսում է, ցույց է տալի, բացատրում է, կողքդ այդքան հրաշք կա։ 4 կողմը, Երուսաղեմի 4 կողմը շարված հրաշք էր, սիրելիս։
Շարված հրաշք էր, ալուր էլ կար, գարի էլ կար, խոզի միս էլ կար, չգիտեմ, խոզ իրանք չէին ուտում, տավարի միս կար, գարի միս կար, լիքը ոսկեղեն կար, լիքը հարստություն կար։ Իսկ իրանք սպասում էին, որ երկնքի պատուհանները բացվի։ Շատ քրիստոնյաների պես, տարիներով սպասում են այդ երկնային պատուհաններին, բայց կողքերը չեն նայում։ Այն կնոջ պես, հիշում եք, եկավ Մարգարեի մոտ 4-րդ թագավորա 4-րդ գլխում է կարծեմ գրած, եկավ ասեց. Բան չունեմ, երեխեքիս էլ տանում են։ Բան չունեմ, ոչ մի բան չունեմ։ Այն մակարդակի բան չունեմ, որ միակ բանը ինչ ունեմ, երեխեքս են պարտքի տեղ տանում են, պատկերացնում եք։ Ինքը չի տեսնում, որ իրանց տունը մի հատ յուղի աման կա։ Ասում է, ինչ ունես տունը, Մարգարեն ասում է, մի հատ լավն է, տունը ինչ կա։ Ինչ կա, ինչի վրա է հրաշքա պետք անել։ Մի բան ցույց տու, որ հետը հրաշք անենք։ Ասում է, նայում, ասում է, մի հատ յուղի աման կա, մեջը կարող եմ պատերին մի քիչ յուղ կպածալ, նի ուսը ուրիշ, բան չկա տունը։ Մի հատ յուղի աման ունենք, հերիքա, հրաշքը քթի տակ է, տունը դրած է։ Հիմա գնա հարևանների յուղի ամանները հավաքի բեր, այդ յուղի ամանից լցրու հարևանների դատարկ ամանների մեջ։ Պատկերացնում եք, գրած է պարտքերի մեջ, պարտքերը մեծ էին, որովհետև գրած է երեխեքին էին ուզում տանեին։ Հա, մի կտոր հացի պարտք չէր։ Գրած է, երբ որ ամանները լցրեցին յուղով, այնքան լցվեց յուղ, որ եկավ Մարգարեի մոտ ասեց, ինչ անեմ, ամանները յուղով արդեն լցվել է։ Մարգարեն ասում է, տար ծախի պարտքը տուր, մնացածով ապրեք դու քո երեխեքը։ Ոչ թե մնացածով մի հատ բուտերբրոդ կառնեք մի ձև սովից չմեռնեք, գրած է հերիք չի այդ մեծ պարտքը փագի, մնացածով էլ ապրեք, դու ու քո երեխեքը։ Այս մարդը, այս կինը, հա, եկել էր, չէր եկել ապրելու փող ուզեր, չէր եկել Մարգարեին ասեր ապրելու փող տու, եկել էր ասեր կլինի մի բան անենք, պարտքս փագվի, ապրելը մի ձև կապրենք, խոտա, սինձա, չգիտեմ, բանջարա կհավաքենք, մի ձև կխաշենք կուտենք, հա, կապրենք մի ձև, սոված չենք մեռնի երևի։ Ինչ կլինի, մի օգնի, պարտքս փագեմ։ Բայց երբ որ գնում էր Մարգարեի մոտ, ես գիտես որ էր գնում էր համ պարտքը փագեր, համ էլ ապրեր ինքն ու իր ընտանիքը։ Մնացածով ասում է կապրես դու քո տունը։ Հրաշքը քթի տակ է սիրելիս։ Շատ հաճախ հերիքա ուղակի կողքերդ նայես։ Ասես Տեր Աստված, որ մասում աշ թե ձախ, որ առաջարկն է ճիշտը, որտեղ է խաղաղություն, երբ որ մտածում եմ դրա մասին։ Չէ, մինչև երկնքի ձայնով խոսք չլսեմ, չեմ շարժվի։ Գիտես ինչքան մարդ գիտեմ, որ տունը նստած ձայնի է սպասում։ Արդեն 15 տարի է։ Ինչքան քուրիկներ կան, որ ձայնի են սպասում, որ ամուսնանան։ Չէ, պիտի Աստված ինձ երկնքից հաստատի։ Այս շարժվի, որ հաստատի։ Շարժվի քայլեր արա, Աստված էլ կհաստատի։ Տունը նստած, հա? Տունը նստած ուզում ենք ամուսնանանք, տունը նստած ուզում ենք մարգարե դառնանք, տունը նստած ուզում ենք բիզնեսմեն դառնանք։ Ասում եմ բախտն եկավ անցավ, մնացինք թախտին, հա? Հովհաննես 5-րդ գլուխ։ Հովհաննես 5-րդ գլուխ։ Այսօր շատ չեմ խոսելու, աղոթք ենք անելու։ Հրաշքի համար ենք աղոթք անելու, սիրելիս։ Հովհաննես 5-րդ գլուխ առաջի խոսքից։ Սրանից հետո տոներ հրեաների եւ Հիսուսը վեր ելավ Երուսաղեմ։ Եվ Երուսաղեմում ոչխարած դռան մոտ մի ավազան կա, որ եբրայեցերեն Բեթեսդա է կոչվում, որ 5 սրահ ունի։ Նրանցում խիստ շատ հիվանդներ կային պառկած, կույրեր, կաղեր, չորացածներ, որ ջրի շարժվելուն էին սպասում, որովհետև Տիրոջ հրեշտակը ժամանակ առ ժամանակ վայր էր գալիս եւ այն ավազանը եւ ջուրը շարժում, եւ ջրի շարժվելուց հետո նրա մեջ առաջ մտնողը բժշկվում էր, ինչ հիվանդություն էլ որ ունենար։ Հետաքրքիր պատմություն է, չէ՞։ Պատկերացրեք։ Ավազան, ջրի ավազան, բասեին, հա։ Բասեինի կողքը գրած է խիստ շատ հիվանդներ կային, շատ։ Շատ հիվանդներ պառկած են, նստած են, կանգնած են։ Նայած ամեն մեկը մի քիչ աշկի հիվանդություն ունի, կանգնած է, մեկը ոտքերի պառկած է,
բայց խիստ շատ հիվանդներ կան գրած է։ Ու բոլորը իրար հետ, գիտեք ինչ են անում, կանգնած այսպես սպասում են ջրին։ Որովհետև գրած է, որ Տիրոջ հրեշտակը ժամանակ առ ժամանակ իջնում էր ու խփում էր ջրին։ Ով որ առաջինը հասցներ մտներ ջուրը, ցանկացած հիվանդությունից բժշկվում էր։ Դու պատկերացնում ես ինչքան մարդ կար այնտեղ։ Մի հատ պատկերացրեք, այստեղ մի հատ ինչ որ թաս դնենք, մեջը ջուր։ Ասենք հենց ջուրը շարժվի, ով առաջինը կպավ, ինչ հիվանդություն ունի բժշկվելու է։ Այս շենքը ամբողջությամբ տանիքից բռնած, կողքի բոլոր պարկովկաներից բռնած, գիտես, հիվանդներ են լինելու։ Սաղ Մոսկվայի, սաղ աշխարհի հիվանդները գալու են ստեղ։ Որովհետև սպասելու են ջրի շարժվելուն։ Որովհետև միանգամից գրած է ինչ հիվանդություն լիներ, բոլորը բժշկվում էին։ Ու բոլորը սպասում էին այդ ջրին, երբ է շարժվելու։ Ու այդ բոլորի մեջ մեկը կար, մի մարդ կար, եւ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարի էր հիվանդության մեջ էր։ 38 տարի պատկերացրու, 38 տարի հիվանդության մեջ, եւ երբ որ Հիսուսը նրան պարկած տեսավ եւ իմացավ, որ արդեն շատ ժամանակից է, նրան ասեց. «Կամենում ես առողջ լինել»։ Հետաքրքիր հարց է, հա։ Ես խնդրեմ նվագեք։ Կամենում ես առողջ լինել։ Շատ նորմալ հարց է տալի Հիսուսը։ 38 տարի է հիվանդ մարդ, պարկած։ Հիսուսը նորմալ հարց է տալի։ Եկել է կանգնել է կողքը, դիմացը ջրի ավազանն է, կողքը Հիսուսն է։ Ու հարց է տալի, ասում է, ուզում ես բժշկվես։ Թվում է թե տարօրինակ հարց է, հա։ Ինչ է նշանակում ուզում ես 38 տարի է եկել ստեղ պարկել եմ, սպասում եմ այդ ջրի շարժվելուն։ Ինչ է նշանակում ուզում ես, հա։ Հիվանդը պատասխանեց նրան. «Տեր, մարդ չունեմ, երբ որ ջուրը շարժվում է, ինձ ավազանի մեջ գցի, եւ մինչեւ որ ես գալիս եմ, ուրիշը ինձանից առաջ իջնում է մեջը»։ Ասում է, ես պարկած եմ, հիվանդ եմ, մեկը չկա, երբ որ ջուրը շարժվում է, վերցնի ինձ շպրտի ջրի մեջ։ Մարդ չունեմ, որ ինձ շպրտի ջրի մեջ։ Հիսուսը կողքը կանգնած պարզ հարց է տալի, ասում է, ուզում ես բժշկվես։ Քեզ ինչ եմ հարցնում, ինչ ես պատասխանում։ Ես քեզ չեմ հարցնում մարդ ունես, թե չունես։ Ես քեզ չեմ հարցնում բարեկամ ունես, թե չունես, ապահովված, որ քո պարտքերը փակի։ Ես հարցնում եմ, ուզում ես պարտքերդ փակվի, թե չէ։ Ես քեզ չեմ հարցնում ծանոթ բժիշկ ունես, թե չունես։ Հա? Ես քեզ այդ չեմ հարցնում, սիրելիս։ Ես քեզ պարզ հարց եմ տալի։ Ուզում ես բժշկվես, թե չէ։ Շատ կարևոր է, հա։ Մենք ինչ պատասխան ենք տալի, երբ որ Աստված մեզ հարց է տալի։ Հիսուսն եկել ասում է, ուզում ես բժշկվես, ասում եմ, մարդ չունեմ, որ ինձ գցի ջուրը։ Քեզով ջրի մասին խոսած։ Հերիք է ուրիշ տեղ նայես, հրաշքը կողքդ կանգնած է։ Հիսուսը կողքը կանգնած է, ինքը ավազանին է նայում։ Գիտես ինչի, որովհետև սովոր է այնտեղ նայի։ Ինքը սովոր է նայի այնտեղից սպասի։ 38 տարի է այնտեղից է սպասում իր առողջությունը։ 38 տարի ասում է մեկը չկա, գա ինձ շպրտի ջուրը, տենց էլ ասում է, ոչ թե իջացնեն, ոչ թե հերիք է ինձ վերցնեն շպրտեն, այնքան որ առաջինը մտնեմ ջուրը։ Հա, ինքը ջրից է սպասում։ Այն Հիսուսը կողքը կանգնած է։ Ուզում ես բժշկվես, ավել բան չեմ հարցնում, ուզում ես բժշկվես, թե չէ։ Ես այսօր այդ հարցը քեզ էլ է տալի Տերը։ Ուզում ես բժշկվես, թե չէ։ Ուզում ես ազատ լինես, թե չէ։ Ուզում ես օրհնված լինես, թե չէ։ Հա, բայց դե ախր հեսա տեսնեմ, գնամ մի հատ էլ քիմիա ընդունեմ, նոր տեսնեմ ինչ անում։ Այ մարդ քեզ չեմ հարցնում քիմիա ընդունես, թե չէ։ Հարցնում ուզում ես բժշկվես, թե չէ։ Հա, բայց դե պրոցեդուրա է, պետք է անցնեմ, 2 հատ անցել եմ, 3-ն է մնացել։ Մեկը լինի ինձ քցի ջրի ավազանը։ Ուզում ես պարտքերդ բրծնի, թե չէ։ Դե հա, հեսա մի քիչ նոր աշխատանք եմ ճարել։ Ես քեզ չհարցրեցի ինչ ես ճարել։ Ուզում ես պարտքերդ բրծնես, թե չէ։ Ուզում ես ազատ լինես վախեցդ, թե չէ։ Հա, հիմա անտիստրես դեղեր եմ խմում, երևի կազատվեմ։ Ես քո դեղերից չհարցրեցի, ուզում հարցնեմ, ուզում ես ազատ լինես, թե չէ։ Ուզում ես վախդ գնա, թե չէ։ Ինքն կարևոր է ինչ պատասխան ենք տալի մենք Հիսուսին, երբ որ հարց է տալի։ Եկել է կանգնել, ասում է, լսի,
Ես գիտեմ, որ դու վաղուց տես։ Ուզում ես բժշկվես թե չէ։ Ասմա ավազանը։ Ուզում ես լավ լինի, ավազանը։ Ուզում ես պարտքերդ բրցնի, ավազանը։ Ուզում ես երեխեքդ եկեղեցի գան, ավազանը։ Ամենք ավազան ենք ման գալի, որ բռնվենք։ Այնտեղ է հրաշքը։ Հիսուսը կողքը կանգնած է։ Հրաշքը իր կողքը կանգնած է։ Ինքը ինչ որ ուրիշ տեղ հրաշք է ման գալի։ Մարդ չունեմ։ Հիսուսը նրան ասեց. «Վեր կաց, մահիճը տար եւ ման արի»։ Վեր կաց, մահիճը տար եւ ման արի։ Եվ մարդը իսկույն ողջացավ, վեր առավ իր մահիճը եւ ման էր գալիս, եւ օրը շաբաթ էր։ Ջուրը չշարժվեց, բայց մարդը բժշկվեց իրենից։ Ջուրը չշարժվեց, բայց հրաշքը տեղի ունեցավ։ Ինքն կարևորը մենք Տիրոջից սպասենք։ Պատկերացնում եք մանա գալիս մարդը, իր անկողինը ձեռը։ Հիսուսը վեր կաց, այդ դառը հիշողություններից ստեից լհան, հավաքի այդ անկողինդ ու մանարի։ Մարդը մանա գալի անկողինը ձեռը։ Հարց են տալիս, այս ինչ խաբար է, այս ինչ անկողին է։ Հիվանդությանս հետքերն է, վկայությունս է։ Բժշկվել եմ, էլ պետք չի։ Հետս ման եմ տալիս, այս ինչ անկողին ես ման տալի, այս շոքին այդ անկողինը խես ման տալի։ Բժշկությանս վկայությունն է։ Վեր կաց գրած է, անկողինդ վերցրու ու մանարի։ Հա։ Այն մի անգամ հիշում եք, ասեց վեր կաց, գնա տունդ։ Սան ասել է վեր կաց մանարի։ Ինա դու տաճարի մեջ մանա գալիս շաբաթօրով, այնքան է ման գալի, որ սաղ տնան, որ պատմություն սարքի։ Հա, որ վկայությունը ավելի մեծ լինի։ Վեր կաց ասма մանարի։ Պատկերացրու, անկողինը ձեռը մանա գալի տաճարում, էլի ինչ ես անում։ Հեչ։ Անցյալի հիշողություններն է, պատմեմ ոնց բժշկվեցի։ Ընդ մեկը կար, անունը Հիսուս է։ Ասաց վեր կաց մահիճդ վերցրու մանարի։ Ես էլ վեր եկած եմ ման եմ գալի։ Մինչև այդ ավազանից էի սպասում, պարզվում էր հրաշքը ավելի մոտիկ է, քթից տակ է։ Արի ոտքի կանգնենք։ Այսօր մենք աղոթք ենք անելու սիրելիս։ Մենք այս ամիսը սկսել ենք ազատագրման ծառայությունով, այսօր վերջացնելու ենք բժշկության ծառայությունով։ Հա, աղոթելու ենք բժշկության համար։ Ես կխնդրեմ փառաբանության թիմը գա։ Գիտես, Հիսուսը ստեղ է այսօր։ Հրաշքը քո կողքն է, հավատա ինձ։ Հրաշքը կողքդ է, պետք չի գնաս եսին որտեղ էր հրաշման գաս։ Վերջերս մի անձնավորության հետ էի խոսում, որ ծանոթ էր մեջ գցել, գումարային հարցեր էր կարգավորել, որ գնա ոմն մեկի մոտ Աֆրիկայում, որ ազատագրման ծառայության մասնակցի, ազատագրվի։ Պատկերացնում ես Հիսուսը իր կողքը ինքը այնտեղ ինչ-որ միտեղ ես իմ ինչ-որ մի հատ Աֆրիկայում ես իմ ումա նայում։ Ճանապարհը ման գալիս։ Հրաշքը կողքը տա սիրելիս։ Հիսուսը այսօր քո հետ է։ Մատթեոս ավետարանում հրաժեշտ տալուց առաջ 28-րդ գլխում Հիսուսն ասում է. «Ահա ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը»։ Ձեր հետ եմ։ Մինչև աշխարհի վերջը էլ չի եղել, չէ՞։ Եթե եղել է կներես։ Եթե չի եղել, ուրեմն Հիսուսը քո հետ է։ Հա, եթե աշխարհի վերջը եղել է, բայց եթե չի եղել, ուրեմն Հիսուսը քո հետ է, ինքն է ասել, ինքը չի խաբում։ Ահա ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Հա։ Հեսա մենք փառաբանությունը երգ կվերցնի, մենք աղոթք ենք անելու սիրելիս։ Պետք չի Աֆրիկան նայես, Պուերտո Ռիկոն նայես, Ավստրալիան նայես։ Այդ անձնավորության հետ մենք խոսացինք, աղոթեցինք, ինքը ազատագրվեց։ Բայց իր տեսողությունը հեռու էր, հեռու, շատ հեռու։ Մարդ էր մեջ գցում, գումարներ էր հայթայթում, որ գնա հասնի ինչ-որ միտեղ։ Ահա ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Մեր հետ է Հիսուսը։ Երեմիա 17-րդ գլխում 14 խոսքում այսպեսի մի բան է ասում։ Ես այդ խոսքը կարդամ ու մենք աղոթք ենք անելու։ Ինձ բժշկի ով Տեր, եւ ես կբժշկվեմ։
Փրկի ինձ եւ ես կփրկվեմ, որովհետեւ իմ պարծանքը դու ես։ Այսօր ծառայության սկզբում ասում ենք քոնն եմ ես։ Եթե ես իրանն եմ, իրեն պարծանքն էլ ինքն է։ Եթե ես իրանն եմ, ես իրանով եմ պարծենում։ Հա? Մենք որպես հայ պարծենում ենք, ասում ենք ես հայ եմ։ Հայ լինելով ենք պարծենում, որովհետև պատկանում ենք այդ ազգին։ Բայց առավել եւս պարծենում ենք, որ մենք քրիստոնյա ենք։ Հա? Մենք քրիստոնյա ենք, ուրեմն Քրիստոսին ենք պատկանում։ Ասում եմ բժշկի, կբժշկվեմ։ Որովհետև իմ պարծանքը դու ես։ Քեզոնով եմ պարծենում։ Ով է ուզում գնա տուն ու պարծենա բարեկամների, հարազատների մոտ, ընկերների մոտ ասի Տեր ինձ բժշկեց։ Ուզում ես։ Բժշկի կբժշկվեմ, իմ պարծանքը դու ես։ Ես հիմա փառաբանությունը երբ կվերցնի, մենք հովիվներին կխնդրեմ գան առաջ ու մենք աղոթք ենք անելու սիրելիս։ Եթե ինչ-որ բժշկության, ազատության, խաղաղության կարիք ունես, կապ չունի։ Այսօր մենք աղոթելու ենք, որ Տերը գա ու բժշկի, հրաշքը քթի տակ է, կողքը տա։ Հերու տեղերման մի արի։ 7 օր ծոմ պահեմ, 4 օր ուխտագնացության գնամ, որ Տերը պատասխանի։ Հրաշքը քթի տակ է սիրելիս։ Դրա համար եթե ինչ-որ մի բանի կարիք ունես, հա, արի առաջ մենք աղոթելու ենք։ Աղոթելու ենք, որ Տերը հրաշք անի քո կյանքում։ Ինքն է անողը, մենք քո նման մարդ ենք, բայց ինքը կողքը տա։ Ուզում ես բժշկվես, Հիսուսն ասեց։ Մարդ չունեմ, ես չունեմ, մարդ պետք չի, Հիսուսը կողքը տա։ Մարդ մեջ մի գցի, հա։ Մարդ կապ չունի հիմա ում մոտ կգաս, ով կաղոթի, մարդ մեջ մի գցի։ Հիսուսը ստեղ է։ Հա, սիրելիս։ Հիսուսը ստեղ է, որ քեզ բժշկի, մաքրի, սրբի, ազատի, բարձրացնի։ Բժշկի կբժշկվեմ, որովհետև իմ պարծանքը դու ես։ Հա, իմ Աստված ամենակարող է, իմ Աստված ինձ բժշկել է, իմ Աստված ինձ մաքրել է։ Տերը օրհնի ձեզ, մենք մի երգ կվերցնենք, ու ես կխնդրեմ հովիվները գան առաջ, մենք կաղոթենք քո համար։ Արի առաջ։